հաջողության հասնելու ճանապարհը անհատական է։ Տարբեր մարդկանց հաջողության գաղտնիքը բացահայտելու է Անի Բալայանը։ Բարև ռադիո լսող բարեկամ, Արցախի հանրային ռադիոյի եթերում հաջողության գաղտնիք հաղորդումն է։ Մեր հյուրաշատ տաղավարում ամեն անգամ բացահայտում ենք նորանոր անհատների, ովքեր չնայած տարիքին ամենատարբեր ոլորտներում հաջողությունների են հասնում։ Այս հաղորդումը ի սկզբանե ունեցել է կարևորագույն գաղափար՝ բացահայտել մեր կողքին ապրող անհատներին եւ միևնույն ժամանակ այս ցաներ իրավիճակում չուրսատվել եւ շարունակել պայքարել, ստեղծել եւ արարել։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Greenway Eco ապրանքների մասով պատասխանատու Գայա Սարգսյանին, ով կկիսվի իր հաջողության գաղտնիքով։ Ողջույն Գայա։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ կանչեցիք ինձ ձեր տաղավար։ Գայա, չնայած ռադիոլսողները չեն տեսնում քո դեմքի պայծառությունը, քո աչքերի փայլը, այդուհանդերձ ես կցանկանայի անպայման նշել այդ հանգամանքը, ինչով է պայմանավորված այդքան բարձր էներգետիկան։ Իրականում բոլորն են ինձ ասում, որ էներգիայով լցված եմ լինում ու շատ ուրախ եմ դրա համար։ Երևի դա կապված է դրա հետ, որ ես սիրում եմ ինչով եմ ես զբաղվում։ Չեմ կարող ասել, որ ես ամբողջովին համարում եմ ինձ հաջողակ մարդ, որովհետև կարծում եմ, որ մենք մեր ամբողջ կյանքի ընթացքում դու մենք հաջողության չենք կարող ասել, ահա ես հասել եմ եւ վերջ, ես ոչ մի բան էլ չեմ անի։ Ու երբ սիրում ես քո աշխատանքը, երբ հասկանում ես ինչ ես անում, ինչի համար ես անում, ում համար ես այդ ամեն ինչ անում, երևի դա օգնում է էներգիայով լցված լինել միշտ։ Դու բավականին երիտասարդ ես, ընդամենը 26 տարեկան, բայց արդեն իսկ հաջողակ եւ բավականաչափ քեզ հաջողակ ու երջանիկ մարդ ես համարում։ Ճիշտ ասած, այո, ես կարծում եմ, որ եթե նույն գործողությունները, ինչ որ քեզ պահանջել են, որպեսզի հասնես ինչ որ մի մակար դակի, եթե այդ նույն գործողությունները շարունակես, դեք օրվա վերջում ես ունեմ տետեր, որտեղ նշում եմ, թե ինչ եմ արել այդ օրը, ու անգլերենով այսպիսի մի բառ կա, ասում են insight, այսինքն այդ օրվա վերջին կետը, ինչ ես հասկացել այդ օրվանից։ Եթե ես գրելով այդ տետրում հասկանում եմ, որ այս օրը ոչ մի նոր բան չեմ սովորել ու ոչ մի ինչ որ նորություն իմ կյանքում չկա, ես համարում եմ, որ այդ օրը ես ուղղակի կորցրեցի հաջողության հասնելու համար, պետք է լինել կարգապահությունը միշտ պահել ու ամբողջ կյանքի ընթացքում կլինեն խոչընդոտներ, մենք կընկնենք, կբարձրանանք, բայց կարելի է ընկնել, բարձրանալ ու այդպես հաջողության ուղին բռնել։ Անկախ խոչընդոտներից պետք է միևնույն ժամանակ նորից ուշ հավաքել եւ առաջ քայլել։ Այո, հատկապես արցախցիներին է դա վերաբերվում, մեզ, որ ամեն ինչից հետո հայերին ընդհանրապես, բայց Արցախում բնակվող մարդկանց, որ մենք երևի դժվար է մեզ կոտրելը։ Այո։ Մեզ ինչքան փորձում են հուսահատեց դնել, միևնույն է, մենք շարունակում ենք պայքարել, մենք շարունակում ենք վերհառնել, մենք կամուր ենք, ինչպես մեր լեռները։ Ինչպես որոշեցիր եւ հասկացար, որ քեզ հետաքրքրում է աշխարհի ճանաչված բրենդներից մեկը, խոսքը Greenway Eco ապրանքների մասին է։ Ճիշտ ասած, այդ ժամանակ տեղափոխվել էի Մոսկվա, մոտավոր կես տարի այնտեղ էի բնակվում ու անընդհատ տարբեր տրեյնինգների էի գնում, ուզում էին, շատ եմ սիրում ծանոթություն, շատ եմ սիրում նոր մարդկանց հետ ծանոթանալ, երևի դրա հետ է այդ ամեն ինչը կապված։ Եվ երբ տեսա, որ երկու հայ աղջիկ տրեյնինգ են կազմակերպում Մոսկվայում, ու կպատմեն այդ կազմակերպության մասին, որի մասին երբևիցե չէի լսել, անպայման ասեցի, պետք է գնամ գոնե նոր ընկերներ ձեռք բերելու համար։ Հետո ճիշտ ասած, միշտ իմ համար կարևոր էր ազատ գրաֆիկով աշխատանքը, դե բոլորը արդեն գիտեն, լսել են ֆրիլանս աշխատանք, ամենտեղ դրա մասին խոսում են, բայց ոչ բոլորն են ռիսկով փորձում սկսել այդ ֆրիլանս աշխատանքը, ու դրա հետ էր կապված իմ ցանկությունը։ Սկզբում չգիտեի, որտեղ եմ գնում, ու մոտ եմ գնում, ուր եմ գնում, ինչու եմ գնում։ Արցախում, գիտեք, քիչ կան շարժումներ մեր էկոլոգիայի պահպանման համար, փորձում ենք անել, բայց դեռ քիչ է այդ ամեն ինչը։ Ես միշտ փորձում եմ, օրինակ, քիչ պլաստիկ օգտագործել, ինչքան հնարավոր է, ոչ միշտ է ստացվում։ Երևի այն մարդիկ, ովքեր սիրում են ճանապարհորդել, սիրում են երկիրը, մեր երկրագունդը, այդ մարդիկ փորձում են միշտ այնպես անել, որպեսզի մեր ինչքան հնարավոր է երկրագնդին քիչ վնաս հատկացնենք, ու միշտ իմ համար դա շատ կարևոր էր։ Նշեցիր, որ երկու աղջիկների հետ ծանոթության նպատակով էր դու գնացել այդ տրեյնինգին, եւ առաջնային գաղափարը ու նպատակը հենց ընկերություն, նոր ընկերներ, նոր շրջապատ ստեղծելն էր, որը վերածվեց հետագայում նաեւ գործնականի եւ այնուհետեւ նաեւ քո կյանքի հաջողության հասնելու հիմնական իմաստը դարձավ։ Քանի տարի առաջ էր
որ մասնակցեցիր այդ տարի առաջ էր, անցած տարի փետրվարի 14-ին, որ անգամ օրն է հիշում։ Այո, հիշում եմ, որովհետև ամենտեղ սրտիկներ էին, Վալենտինի օրն էր, ես էլ ասեցի, չեն, կգնամ տրեյնինգի կմասնակցեմ, դրա համար հենց կոնկրետ օրը հիշում եմ։ Սկսեց այդ մտքով, որ ուզում եմ ծանոթանալ, նոր ընկերներ ձեռք բերել, որովհետև Մոսկվայում չունեի շատ ընկերներ, եւ բացի դրանից նաեւ թեման էր ինձ հետաքրքիր, ինչպես ասեցի, էկո թեման ինձ միշտ հետաքրքրում է։ Ընդհանրապես, ինչ է իրենց ներկայացնում Greenway Eco ապրանքները։ Կազմակերպության գաղափարը, միտքը դրանում է կայանում, որպեսզի ամեն մարդ կարողանա ունենա ընտրություն, ընտրել քիմիական նյութերը տան խնամքի, օրինակ, տան խնամքի համար, թե ընտրել էկոլոգիապես մաքուր ապրանքներ, որը վնաս չի հասցնում օրգանիզմին։ Ոչ թե ստիպել մարդկանց փոխել, այլ ընտրություն ունենալ, որպեսզի ամեն մարդ կարողանա այդ ընտրությունը կատարի։ Այսինքն ազատել մեր շրջակա միջավայրը, մեր անձնական տարածքը, այսպես ասած, ազատել քիմիական նյութերից, չօգտագործել այլևս այնպիսի նյութեր, որոնք վնասում են մեր օրգանիզմին, մեր ընտանիքի անդամների օրգանիզմին ու հատկապես երեխաներին։ Իսկ օգտվողների քանակը արդեն չեմ կարող հստակ ասեմ, բայց մոտավոր ասեմ, որ ամիսը հաստատ մի 5 միլիոնի մենք ապրանքաշրջանառություն ենք ապահովում։ Բավականի մեծ թիվ է դա։ Միշտ ես էլ եմ ամեն անգամ նայում այդ մեծ ստատիստիկային ու ապշում ինչքան ենք անում, ու նույնիսկ հիմա, մինչև պատերազմը, ավելի շատ էինք ապահովում, մեծ քանակությամբ հաճախորդներ ունեին Հադրութից, Շուշիից, չնայած դրան, որ այդ մարդիկ հիմա տեղահանվել են իրենց բնակավայրերից ու ապրում են Ստեփանակերտում, շարունակում են օգտվել մեր պրոդուկտներից։ Իսկ մեր հաճախորդների նույն տարիքային սահմանափակում չկա, որովհետև պրոդուկտները այնքան զանազան են, որ ամեն մարդ, թե անկախ տարիքից, անկախ սեռից օգտվում են այդ ամեն ինչից, ու նշեցի անկախ սեռից եւս, որովհետև տղամարդիկ եւս սիրում են մեր պրոդուկտները, հավանում են։ Իսկ ինչ է առաջարկում, օրինակ վերեմ իմ հայրիկիս վրա, իմ առաջի հաճախորդներից, ով օգտվում է պրոդուկտներից, ու մենք բոլորս արցախցիները սիրում ենք, ու իմ հայրիկի առաջի գնումը եղել է Greenway-ի թեյերից։ Օտար լեզուների մասնագետ, աշխատանքի բերումով բիզնես վումեն, կարող ենք այսպես նաև անվանել, ինչպես կմեկնաբանես։ Ճիշտ ասած, մինչև համասարան ընդունվելը միշտ երազում էի դառնալ լրագրող, ցանկությունս շատ մեծ է, բայց դեռ կյանքը արջևում է։ Արջևում է, այո, համաձայն եմ, որ ինչ ցանկություն ունենք, ինչ էլ որ ուզում ենք, եթե մի քիչ ուշ ու երան դնենք դրա մեջ, հաստատ կստացվի։ Ու օտար լեզուները միշտ սիրում էի, ու հատկապես գերմաներեն լեզուն։ Հետո արդեն տարբեր տեղերում սկսեցի աշխատել, Valect Garden-ում, Թումո կենտրոնում, որտեղ կարող էի իմ արդեն լեզվի հմտություններից օգտագործել տարբեր արտասահմանից եկող մեր հյուրերի հետ։ Իմ աշխատատեղը հենց այդ կաֆեն է։ Այդքան է իրականում։ Դե աշխատում էի Թումո ստեղծարար կենտրոնում։ Կցանկանայի մի փոքրիկ խոսեր այդ ժամանակահատվածի մասին։ Շատ ենթադրում եմ, որ շատ հետաքրքիր աշխատանքային գրաֆիկ ես ունեցել այնտեղ։ Թումո կենտրոնը շատ էի ուզում այնտեղ աշխատել, ու մի օր ուղղակի շատ ծիծաղալի ձևով եմ այնտեղ աշխատանքի ընդունվել։ Թումոյի մոտով անցնում էի, ասեցի մտնեմ, տեսնեմ, ինչ որ կամավորի աշխատանք կա չկա, որովհետև արդեն տարիքս չէր համապատասխանում այնտեղ ընդունվելը որպես ուսանող։ Մոտեցա տնորենին, ասենց ասեցի, ուզում եմ կամավոր ձեր մոտ, թեկուս ինչ որ օրվա ինչ որ մի ժամ ձեր մոտ գալ ու աշխատել, ու այդ ժամանակ տնորենը Կորյունն էր, Ֆրանսիա հայեր, ով եկել էր Ֆրանսիայից, աշխատում էր Արցախում, շատ սիրում էր Արցախը, ու ինձ ասեց, չէ, կամավորի տեղ չկա, բայց աշխատանքի տեղ կա, ու այդպես մտա աշխատանքի։ Շատ եմ սիրում երեխաների հետ աշխատելը, մանկապարտեզներն եմ շատ սիրում, ու ձուտ թմոն մտել եմ այդ սիրով, որ երեխաների հետ միշտ հետաքրքիր է։ Նրանք աննկարագրելի մի ուրիշ աշխարհ եմ ես տանում։ Այո, ճիշտ ես, այդ լավա, որ նշեցիր, մի ուրիշ աշխարհ, որովհետև երկու տարի աշխատել եմ Թումո կենտրոնում, ու ես մի ուրիշ աշխարհում էի անընդհատ։ Դա առաջարկում եմ այս պահին խոսենք նաև այս կարևորագույն հանգամանքի մասին, կամի ծրագիր, որը շտով կմեկնարկվի, և այստեղ շատ կարևոր փաստը այն է, որ այս
ծրագրի այսպես հիմնական տնօրենությունը թիմը ձևավորվել է նախկինում ձեր թումոսրճարար կենտրոնում աշխատող գոլեգաների հիման վրա։ Առաջիկա այս ծրագրից խոսենք, որը ևս մեծ հաջողություն կբերի ձեզ եւ բնականաբար մեր Արցախ աշխարհին։ Այո, ունենք պրոյեկտ անունը Futures Calling, Արմեն Սուջյան անունով մի շատ հրաշալի մարդ, ով շատ է սիրում իր հայրենիքը, չնայած դրան, որ ծնվել ու մեծացել է Ամերիկայում, որոշ ելա պրոյեկտ ձևավորի, այսպես ասած, ու թիմի բոլոր անդամները Արցախից ենք, Թումոյի երեխաներն են, ու ես ու իմ կոլեգան, որ միասին աշխատում ենք Թումոյում, երկուսս էլ ուսանող մազիչ ենք այնտեղ աշխատում, հիմա զբաղվում ենք այդ պրոյեկտով, որտեղ նկարահանում ենք ֆիլմեր, սիրուն ֆոտոներ Արցախից նաև, մինչև պատերազմը, պատերազմից հետո, հետաքրքիր ֆիլմեր ենք նկարահանում, արդեն սկսել ենք իմ ֆիլմը, օրինակ իմ ընկերուհի մասին էր, ով պարուհի էր ու պատերազմի ամբողջ ընթացքում Արցախում էր ու օգնում էր, կամավորական աշխատանքներ էր կատարում։ Ուզում ենք մեր միջոցով դրսում գտնվող հայերին ցույց տալ մեր իրական Արցախը, անկոտրուն Արցախը, ոչ թե տարապող Արցախը, այլ հակառակը, գործող, արարող, չկոտրվող արցախցիներին ու հայերին։ Մի փոքրիկ բլից հարցեր, որից հետո կշարունակենք մեր եթերը եւ արդեն կանդրադառնանք հաջողության քո գաղտնիքին։ Թատրոն թե կինո։ Կինո։ Գիրք թե աուդիո տարբերակ։ Գիրք։ Սեր թե հարգանք։ Հարգանք։ Արվեստ թե արհեստ։ Արվեստ։ Երաժշտություն թե նկարչություն։ Երաժշտություն։ Սև թե սպիտակ։ Սպիտակ։ Ինչ է հաջողությունը քեզ համար եւ առհասարակ հաջողության քո գաղտնիքով կիսվիր մեր ռադիոսոների հետ։ Հաջողությունը իմ համար ինչ որ մի կետ է, որը անընդհատ բարձրանում է։ Այսինքն չենք կարող հասնել ինչ որ մի գագաթնակետի ու համարել, որ մենք ամենահաջողակն ենք, որ մենք այլևս տեղ չունենք շարժվելու։ Այսինքն հաջողությունը դա մեր կյանքի ընթացքն է, ամբողջ ընթացքը, մինչև մեր կյանքի այս երկրում, մեր կյանքի վերջի օրը, իմ համար հաջողությունը այդպես է, եթե չունենանք ինչ-որ մի նպատակ, որտեղ կա հաջողություն, այսինքն եթե չունենանք այդ նպատակը հասնել այդ հաջողության, մենք կարող ենք համարել, որ մենք չենք ապրում, այսինքն հաջողությունը դա ապրելն է իմ համար։ Հաջողության քո գաղտնիքը որն է, առանձնացնենք մի քանի այսպես հատուկ կետեր, որոնք քեզ հասցրեցին հաջողության։ Ճիշտ ասած, հենց երեք սկսել եմ արդեն իմ Instagram-յան էջում, իմ հետևորդների հետ կիսվեցի առաջի այս հաջողության իմ չեմ կարող ասել գաղտնիք, քանի որ կիսվում եմ դրանով, ու առաջի բանաձևը հաջողության դա կարգապահությունն է, պլանավորումն է, բոլոր հաջողակ մարդիկ, ովքեր կիսվում են իրենց կյանքից, ասում են, թե ինչպես են հասել ինչ որ մի հաջողության, անպայման շեշտում եմ, որ սկսել են նրանից, որ սկսել են պլանավորել իրենց կյանքը։ Շատերը իրենց կյանքի ընթացքում անընդհատ փնտրում են մոտիվացիա, ես հերու եմ մոտիվացիայից, որովհետև կարծում եմ, որ մոտիվացիան ինքը ինչ որ մի ակնթարթով է, լինում է, չէ՞, այդպես, որ ինչ որ ֆիլմ ենք նայում կամ ինչ որ մի փոքրիկ վիդեո ենք նայում, տեսանյութ ենք նայում ու վերջ, գիտենք թե վերջ, հելնում ենք տեղից, դուրս են գալիս ու կփոխենք ամեն ինչ, բայց եթե կարգապահության մեջ ամեն ինչ չանենք, չպլանավորենք, թե ոնց ենք մենք փոխելու մեր, ոնց ենք փոխելու աշխարհը, մենք չենք կարող փոխել այդ ամեն ինչը, դրա համար նշեք ձեր մոտ առաջի կետը դա պլանավորումն է, կարգապահությունը։ Երկրորդ կետը ես առանձնացնեմ խոչընդոտները։ Մեր կյանքում ամեն մարդու կյանքում ամեն օր լինում են խոչընդոտներ, ու եթե մենք չհաղթահարենք այդ ամեն ինչը, ու եթե խոչընդոտներից մենք տխրենք, հիասթափվենք, ապա մենք չենք կարող կյանքում լինել հաջողակ, դրա համար երբ տեսնում եք խոչընդոտներ, հակառակ ուրախացեք, նայեք նրանց դեմքին, ասեք ես ավելի մեծ եմ քան դու, ու առաջ գնացեք։
Լինում են պահեր մեր կյանքում, որ մենք ինքներս ունենք նպատակ, բայց չգիտենք թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին, իսկ մեզ շրջապատող մարդիկ, օրինակ, կամ ընդհանրապես ամբողջ աշխարհում կան մարդիկ, ովքեր նույնպես ունեին այն նպատակները, որը ունենք մենք հիմա, ու արդեն անցել են ինչ-որ մի անցել են այդ ճանապարհը։ Ինչու մենք պետք է նորից սխալներով անցնենք, եթե կարող ենք նայել, ընթերցել, օրինակ, գիրք, օրինակ, ես Ռոբերտ Կիոսակիին եմ շատ հավանում, որովհետև շատ գաղտնիքներով է կիսվում ընթերցողների հետ, դրա համար ընտրեք այդ պահի դրությամբ ինչ նպատակ ունեք, ինչ ոլորտում եք ուզում ավելի զարգանալ, հաջողակ լինել, ու ընտրեք մի գիրք, սկսեք ընթերցել ու փորձեք այդ ամեն ինչը աշխատեցնել ձեր կյանքում։ Եվ ամփոփելով այսօրվա մեր եթերը, ինչ կմաղթես մեր ռադիոլսողներին։ Միամսյակը արդեն մեկնարկված է։ Մեկնարկված, այո, շատ լավ է, որ մենք աղջիկներս ունենք մի ամիս խոսելու մեր մասին, բարձրաձայնելու մեր մասին։ Ցանկանում եմ բոլոր կանանց հատկապես, քանի որ միամսյակի մասին խոսքը գնաց, որպեսզի լինեք հաջողակ, որպեսզի լինեք ինքնավստահ, շարունակեք սովորել, շարունակեք կերտել, որովհետև միայն կրթությունը, միայն մեր գիտելիքները կարող են մեզ հայերիս, արցախցիներիս հատկապես այս դժվար պահին կարող ենք աշխարհին ցույց տալ մեր գեղեցկությունը, իհարկե, ցույց տալ մեր գիտելիքները ու մեր կարողությունները։ Եվ կհաջողեք։ Այո։